Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք Զանգակ հրատարակչության գրական ծրագրերի համակարգող Հայկ Համբարձումյանին, Բուկինիստ ընկերության փոխտնօրեն Լորիս Վարդանյանին, Նյումեք հրատարակչության առաջխաղացման և զարգացման ծրագրերի ղեկավար Գոհար Մանուկյանին, Անտարես հրատարակչության PR ղեկավար Ռոզա Գրիգորյանին և Edit Print հրատարակչության մարքեթինգի և վաճառքի գլխավոր մասնագետ Դավիթ Սամվելյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր ասուլիսին ներկայանամ նաև ես, Աննա Գզիրյան, Armenpress լրատվական գործակալության ծրագրերի պատասխանատու։ Armenpress գործակալությունը իր գործընկեր հրատարակիչների հետ սկսում է մրցույթ նախագիծ, որը կոչվում է գրքապտույտ, այն մեկնարկում է գրքի տոնին գիրք նվիրելու օրվան ընթառաջ։ Մեր գործընկերների հետ մրցույթային կարգով խաղարկելու ենք 12 գիրք և 3-ը լինելու է որպես խրախուսական մրցանակ։ Յուրաքանչյուր ուրբաթ ժամը 20:00-ին Armenpress-ի էջում կարող եք հետևել մրցույթային առաջադրանքին և ունենալ ակտիվ մասնակցություն։ Armenpress-ը մշտապես իր գործընկերների հետ կանգնած է եղել գրքի հանրահռչակման գործընթացի կողքին։ Վստահաբար այս մրցույթի մասնակիցները առաջադրանքները տեսնելիս ունենալու են հնարավորություն վերընթերցելու, վերհիշելու, փորձելու գտնել ինտերնետային համակարգում որևէ տարբերակներ, և այս ամեն ինչը նպաստելու է, որպեսի մեկ քայլ առաջ լինի դեպի գիրքը, դեպի ընթերցանությունը։ Այժմ խոսքը փոխանցեմ մեր բանախոսներին, սկսենք իգական սերիի ներկայացուցիչներից, Գոհար, խոսքը ձեզ փոխանցենք, վստահաբար Նյումեգը այս նախաձեռնությունից առաջ էլ այսպիսի մրցույթների աջակցություն ցուցաբերել է, առաջիկայում էլ կունենաք, ձեր փորձը ինչ է ցույց տալիս, որքանով է նման մրցույթ նախագծերը նպաստում գրքի հանրահռչակմանը։ Սովորաբար, երբ որ հայտարարվում է նման մրցույթներ, միանգամից ակտիվությունը սոցիալական կայքերից կարելի է նկատել, բացի դրանից նաև սկսվում են, ինչու ոչ, այդ գիրքը գրքերը տեսնելով նաև պատվերներն են օնլայն շատանում, գուցե խանութներում են շատ հաճախ հարցնում այդ ամենը, բայց ինչն է հետաքրքիր, նաև իմ գործընկերներն էլ կհամաձայնվեն, որ գիրքը կարծես դարձել է շատ հարմար նվեր, իհարկե շատ հարցումներ վկայում են այն մասին, որ երբ որ մենք գրքերը գնում ենք, այդ գնած գրքերից ոչ բոլորն են կարդում, միայն 25%-ն են կարդում, բայց ամեն դեպքում նման միջոցառումները իհարկե նպաստում են թե գրքի առաջխաղացման, թե հրատարակչության մեր դեպքում վերաբերյալ ավելի շատ ինֆորմացիա են ստանում ընթերցողները, իմ կարծիքով այո, օգնում են նման միջոցառումները։ Նույն հարցինի պատասխան, նախ Անտարես հրատարակչության անունից ողջունում եմ նման նախագծի իրականացումը, Armenpress-ի առումով պետք է ասեմ, որ Armenpress-ն էլ մշտապես թե Երևանյան բեսելեր նախագծով, թե նոր գիրք նախագծով նպաստել է գրքի և գրականության հանրահռչակմանը և հետաքրքրության առաջացմանը։ Ինչ վերաբերում է նմանատիպ իրադարձություններից, տեսեք փետրվարին մոտենում է գրքի տոնը և գրքի տոները, գիրք նվիրելու օրը և նմանատիպ այլ միջոցառումները նպաստել են նրան, որ գիրքը դարձ է ոչ միայն գրքի տոնի վեր, այլ տարբեր առիթներով, ամանոր, ծննդյան օր և տարբեր իրադարձությունների դեպքում մարդիկ իրար գիրք են նվիրում, ինչը շատ ողջունելի է։ Այդ ժամանակահատվածում, որ քանով է ակտիվություն լինում ձեզ մոտ և վաճառքների հետ կապված ինչպիսի դինամիկա կա։ Զանգակ հրատարակչությունը իհարկե երկրին ողջունում է այս նախաձեռնությունը և ողջունելի է, քանի որքան շատ լինեն այսպես ասած գրքի տոները, այնքան ավելի հասարակությունը գուցե մոտենա գրքին, կգնի, կընթերցի, բայց այստեղ խնդիրը միայն գնելը չէ, ուղղակի պետք է հասարակությունը մարդիկ տեսնեն իրենց առօրյայի կենցաղի մեջ, իրենց հոգսերի մեջ տեսնեն գիրքը, տանը տեսնեն, գրախանութում տեսնեն, բայց ուրախալի է, որ եթե տարիներ առաջ մենք այսպես հատուկ են տոներ էինք ունենում և շնորհակալություն իհարկե Լևոն Անանյանին այն ժամանակ Հայաստանի գրողների միության նախագահին, որ այս գիրք նվիրելու գրքի տոնը այսպես նախաձեռնությամբ եղավ, դրանից հետո շատացան և տեսնում ենք, որ արդեն առանձին հրատարակչություններ էլ տարբեր այս տեսակ տոներ են նախաձեռնում ողջ տարվա ընթացքում, նաև գրքի Երևանյան փառատոնը կա և մեր վիճակագրությունը ցույց է տալիս իհարկե, որ որևէ այս տեսակ քիչ թե շատ մասշտաբային
միջոցառման հետ կապված եւ եթե համապատասխան լուսաբանում է լինում, անպայման գրքի վաճառքները առնվազն 30-40% աճում են։ Շատ կարեւոր է, որ ոչ միայն Արմենպրեսը, իհարկե շնորհակալություն Արմենպրեսին, որ տարիներ շարունակ այսպես գրքի այս միջոցառումները ընդհանրապես գիրքը հանրայնացնում է, եթե էլի մյուս լրատվական գործակալությունները, կայքերը, հատկապես ոչ միայն մշակութային ուղղվածությամբ կայքերը եւ հատկապես այսպես հասարակական, քաղաքական լրատվություն տարածող կայքերը իրենց լրահոսում տեղ գտնեն եւ գրքի միջոցառման մասին 1-2 նյութ տեղադրեն, անպայման շրջանակը կմեծանա։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, ձեզ մոտ ինչպիսի վիճակագրություն կա, գրքի տոնի շրջանակում արդյոք ավելանում են վաճառքները եւ սովորաբար ողջունում եմ Բուկինիստ ընկերության անունից նախ եւ առաջ շնորհակալություն նախաձեռնության եւ աջակցության համար գրահրատարակչական գործին։ Հարցին պատասխանելով ասեմ, իհարկե շատ մեծ ակտիվություն է առաջանում գրքի տոնին ընդառաջ այդ օրը, դրա նախորդ կարելի ասել մի շաբաթը մինչեւ, կարող ենք սենց գնահատական տալ, որ այդ օրը կայացել է, այսինքն որպես գրքի տոն փետրվարի 19-ը կայացել է։ Վաճառվում են տարբեր բաժիններից, առավելապես մանկական եւ գեղարվեստական գրականություն է վաճառվում այդ օրը, այդ տոնին ընդառաջ։ Տոկոսային ավել, այո, կրկնակի կարելի ասել, եթե ոչ ավել։ Կարևոր է ոչ միայն գիրքը գնել, այլև այնպես իրավիճակն է, որ գիրքը քաղաքացիների մեր հասարակության շրջանում կենցաղի մի մաս լինի։ Դուք ոչ միայն ներկայացում եք հրատարակչություն, դուք նաև գրքերի հեղինակ եք, շատ հաճախ շփվում եք ծերծասերների հետ։ Կարող եք ասել, որքանով է գիրքը ամեն դեպքում ժամանակի ընթացքում դառնում կենցաղի մի մաս և ձեզ մոտ ինչպիսի դինամիկա կա գրքի տոնին ընթացքում։ Նախ ողջունում եմ եւ իմ անունից եւ Edit Print-ի անունից մի քիչ նախապատմություն անեմ, հա, երբ առաջին անգամ ես մեր գրքերից մեկի վրա տեսա համար մեկ բեսելեր, ասացի, ես ոնց կարող է Հայաստանում բեսելեր գիրք լինի, այն էլ հեքիաթների գիրքեր, խոսքս աշխարհի իմաստուն հեքիաթների մասին է, որի այդ առաջին Արմենպրեսի կազմակերպած այդ բեսելեր նախագծի առաջին մրցանակաբաշխությանը ես ներկա էի որպես հեղինակ եւ ինքս բախտ ունեցել եմ հայտնվելու, հա, այդ բեսելերների ցանկում։ Հիմա կարևորության մասին, գիրք նվիրելը ընդհանրապես կուլտուրա է, հա, որը ոչ միայն, այսպես ասեմ, հաճելի process-ը, այլ նաեւ նվիրողին ստիպում է, որ ճանաչի նախասիրությունները նաև ում նվիրում է, այսինքն հենց այնպես պետքա չնվիրես, էլի գրական ճաշակը պետքա իմանաս, ինչ-որ մի մտերմություն է իրանից ենթադրում, էլի։ Իսկ ձեր նախագիծը նպաստեց, որպեսի եւ հրատարակչությունները, եւ հեղինակները, եւ գրախանութները որոշակի առումով շահած դուրս գան։ Ասեմ ինչի, որովհետև Հայաստանում այս պայի դրությամբ մեծամասշտաբ որ տեսնենք, հա, որպես գրական տոն, մեկը Թումանյանի ծննդյան օրը, հա, երջանկաշատակ Լևոն Անանյանի կողմից հիմնադրած տոնն է, մյուսն է Երևանյան գրքի փառատոնն է։ Այս երկու փառատոնները հրատարակչություններին չակերտավոր ստիպում են, որպեսզի իրենք պատրաստվեն այդ տոներին։ Այսինքն, ինչ է իրանից ենթադրում, ոչ միայն այն գրքերը, որոնք, ասենք, լավ սպառում ունեն, դրանք են ներկայացնում, այլ դրան զուգահեռ փորձում են նորություններով հանդես գալ, որովհետև ընթերցողը ինքը երբ որ մտնում է գրախանութ, երկու բանի համար է այդ օրերի մտնում, մեկ համար մեկ, որ նոր գիրք տեսնի, եւ երկրորդը, որ զեղչեր ունենան։ Այստեղ մի պարադոքս է գործում, թեպետ գրքերը, հա, տոկոսային առումով այս տոների ընթացքում զեղչված են լինում, մոտավորապես, եթե չեմ սխալվում, 20%-ի կարգի այդպես լինում է, էլի, գրախանութներից մեծ մասը զեղչի անում են, դրան զուգահեռ, բայց աճումը եւ թվային առումով, հա, քանակական առումով գրքերի սպառումը մեծանում եւ ու ֆինանսական առումով, այնպես որ 20-ից 30% յուրաքանչյուր հրատարակություն, կարելի ասել, ամենաքիչը մյուս ամիսների համեմատ, իհարկե,
գրքի սպառումը մեծացնում է, բայց գրքի սպառումը ինչով է կարևոր է ստոնը, հա, ընդհանրապես երբ որ գիրքը վաճառվում, ասենք հրատարակությունը գիրքը տվեց գրախանութին, հա, իր համար դա կարող է լինի վաճառք, բայց գրքի ուղիղ վաճառքը նա երբ որ հրատարակչից հասնում է անթերցողին, այսինքն այդ օրը ավելի մեծ քանակի ընթերցողներ հնարավորություն են ունենում այդ գրքերը ձեռք բերեն, թե անուններ բան երևի հետո արդեն կասենք էլի։ Շնորհակալություն, մրցույթ նախագծից խոսեցինք, գրքի տոնից խոսեցինք, առիթը Բաշխեմ թողնի հարցնելու, թե ինչպիսին է տարին հրատարակիչների համար, հաշվի առնելով որ հետ կովիդյան սահմանափակումների եւ հետ պատերազմյան շրջանը, ինչպիսին է ձեզ համար, ինչ միտումներ ու ինչ դժվարություններ եք ունեցել։ Իհարկե կարող ենք ասել հաշվի առնելով վիճակագրությունը տարեվերջյան, որ բավական արգասաբեր տարի էր եւ հատկապես զանգակրատարակչության համար, զանգակրատարակչությունը իր հիմնական այսպես հրատարակչական ուղղություններով բազմաթիվ գրքեր է հրատարակել եւ նաեւ տեսել ենք, որ հասարակությունը իսկապես գրքի կարիքը ունի, ոչ միայն գեղարվեստական, ոչ միայն նոր ֆիքշն, այսպես ասած մոտիվացիոն գրքերի, այլ նաեւ մանկական գրականությունը իհարկե շատ մեծ այդպես վաճառքի տեսանկյունից մեծ ծավալներ է ապահովել, եւ նաեւ կարող ենք տեսնել, որ իսկապես ճգնաժամային իրավիճակներում հասարակությունները կամ պատերազմից հետո այս կովիդյան շրջանը հաշվի առնելով գնում են դեպի մնայուն արժեքներ, այսպես ասած, այդ հոգևոր բարոյական սննդի էլի կրկին կարիքը զգացվում է, եւ մեր վաճառքներն էլ դա են ցույց տալիս, հատկապես օրինակ նախորդ տարի կարող ենք հիշել հայ գրականության մեր որոշ հրատարակություններ, օրինակ տարեվերջին Լույս ընծայվեց սիրված դերասան Վարդան Պետրոսյանի սկիզբը վեպը, որը այսպես երկու զուգահեռ պատում է ներկայացնում Վարդան Պետրոսյանի կալանքի այս ընթացքը եւ ընդհանուր մարդկության, այսպես ասած, ինչ մեկուսացումը կովիդյան օրերին, բայց ոչ միայն այստեղ վատ գույներով այս ամենը ներկայացումը, շատ կարևոր են այն մոտիվացիոն ուղերձները, որոնք այստեղ կան, այսինքն այս ամեն ինչը մարդկության ընտրված մի փորձություն է, որը պետք է հաղթարել եւ շարժվել առաջ, այնպես որ այս տեսակ գրականության հրատարակությունը կարծում եմ շատ օգտակար եւ կարեւոր է այսօր մեզ համար, իհարկե շատ կարեւոր է դասական գրականության հրատարակությունը միշտ, թե հայ թե թարգմանական, մենք նախորդ տարի հրատարակեցինք երկու այդպիսի դասական հայտնի գործեր, Էվրիպիդեսի ողբերգությունները եւ Օվիդիուսի կերպարանափոխությունները, ուրեմն Արամ Թոփչյանի, Գոհար Մուրադյանի թարգմանությամբ, կարող ենք ասել, որ գրքին հետաքրություն կա այս գրքերի նկատմամբ, եւ մեր հրատարակչությունն էլ միշտ հակված է այս տեսակ գրքեր հրատարակելուն։ Ժամանակակից հայ պոեզիա, ես մտածում եմ միշտ որպես ընթերցող եւ նաեւ որպես գրականագետ, որ մարդը իր ժամանակին ամենաճիշտ էպես կարող է ծանոթանալ, եթե ընթերցում է ժամանակակից գրականություն։ Մենք հաճախ հնովում ենք մեր գրականությունը, բայց ոչ թե խնդիրը այն է, որ մեր գրականությունը իրականություն չի ճանաչում, այլ մենք չենք ճանաչում գրականությունը, շատ ճիշտ հենց այդ իրականություն ներկայացնում է, եւ ես կուզեի առանձնացնել էլի որոշ գրքեր, որ մենք հրատարակել ենք մասնավորապես Մարիան Հակոբյանի «Կասկադ 615 վեպը», մեր սիրված բանաստեղծ Հենրիկ Էդոյանի 100 սոնետ բանաստեղծությունների ժողովածուն, հատկապես օրինակ վերջինը, այս սոնետները տարբեր ժամանակներում են գրվել, բայց իսկապես այսօր այն ժամանակն է, որ այս պոետիկ ներդաշնակության կարիքը մեր հասարակություն ունի, գեղեցիկի կարիքը ունի, մեր առօրյան գետ գեղեցիկ կարող է փոխել, եւ պոեզիան ուրեմն բերում է այդ գեղեցիկը։ Եվ հատկապես թարգմանական գրքերից իհարկե շատ գրքեր ունենք, որոնք պահանջված են եղել ամբողջ տարվա ընթացքում, որոնք ինչ-որ չափով թե կապված են եղել պատերազմի թեմատիկ առումով, պատերազմի հետ, պատերազմի հետևանքների հաղթահարման հետ, եւ մարդիկ ցանկացել են թերցել, օրինակ Աղվան գրող Խալեթ Հոսեյնի վեպերը մշտապես մեծ վաճառքներ են ապահովել, եւ այս տարի էր գրքին 1000 չքնաղ արևներ վեպը, Օթապարուկ թրթնողը եւ այլն, որոնք էլի Արմենպրեսի բեսելլերների ցանկում եղել են, սրանք գրքեր են, որոնք ըստ էության ցույց են տալիս, թե ինչը տալիս բերում պատերազմը, եւ ինչպես են մարդիկ իհարկե մեծ դժվարություններ հաղթարել
կարողանում անցնել սա եւ չզոհացնել ինչ որ չափով գոնե իրենց համար այս պատերազմի չարիքը, էլի տարվա ընթացքում մի այդպես բեսսելեր հրատարակել զանգակը, ուտել, աղոթել եւ սիրել Էլիզաբետ Գիլբերթի վեպը շատ հայտնի եւ ֆիլմն էլ կա, տեսանք որ մարդիկ կրկին ուզում են վերադառնալ կյանքի բնականոն հունին, ինչ որ տոներ գտնեն իրենց համար, ներդաշնակություն գտնեն գոնե հոգեկան առումով, որպեսզի կարողանան դիմավորել, այնպես որ որոշակի փոփոխություններ իարկե այս իրավիճակը բերել հրատարակչական ծրագրերում, այդուհանդերձ են հիմնական ուղղությունները, որոնք կան եւ մեր հրատարակչությունն էլ տարիներ շարունակ ուրեմն առաջ են տանում այս ուղղություններով, ապահովել են որոշակի գրականություն, որը հանրության կողմից լավ ընդունվել է։ Եթե համատենք COVID-ի տարվա հետ, բնականաբար COVID-ի ժամանակաշրջանում մոտավորապես 6 ամիս հրատարակչությունը գիրք չի հրատարակել, բայց այդ 6 ամսվա ընթացքում 16 անուն գիրք կարողացան հրատարակել եւ դրանով նաեւ նախապատրաստվեցինք հաջորդ 2021 թվականին, 2021 թվականի հենց այս օրն էր, որ մենք մեր առաջին գիրքը ներկայացրեցինք որպես նաեւ շնորհանդես, որպես առաջին շնորհանդես, դա նվիրված էր Հրանտ Դինքին, Վալերի Անտոյի ակոս վեպներ, որ հենց այսօր էլ Հրանտինքի մահվան օրն է, դրանով սկսվեցին մեր նաև ոչ միայն նոր գրքերի հրատարակությունները, այլ նաև շնորհանդեսները։ Նյումեգը սովորաբար փորձում է իր բոլոր գրքերը շնորհանդեսի միջոցով ներկայացնել, իհարկե COVID-ի պատճառով դա հեռուստատեսային տարբերակի վերածվեց, հիմա նաև արդեն կամաց-կամաց փորձում ենք նաև դուրս գալ մարդկանց շրջանակում ներկայացնել օֆլայն տարբերակ։ Բացի դրանից պետք է ասեմ, որ 2021 թվականին ներկայացրել ենք 30 գիրք, 30 գրքից բացի նաև 16 նոր վերահրատարակումներ ենք, մեր նախորդ գրքերի վերահրատարակումներն ենք ներկայացրել։ Սովորաբար մեր գրքերը բեսելերներ են եւ ունենք ստաբիլ վաճառք, իհարկե փառատոնները դրանք նպաստում են, փառատոներն էլ տարբեր միջոցառումներն էլ զեղչերն էլ նպաստում են, բայց մյուս մեր կարևոր սկզբունքը այն է, որ ինչ նվերներից մենք խոսեցինք, որ նվերների դեպքում միշտ նաև հաշվի ենք առնում բացի որակից նաև էսթետիկ առումով, որպեսզի չզիջի եւ որակը եւ էսթետիկան համարժեք լինեն, լավագույն նվեր այդ դեպքում, երբ որ գիրքը նաև աչքին է հաճելի։ Դրանցից է օրինակ Մարգրետ Միչելի Քամուց քշվածները, այս տարվա 2021-ի կարևոր գրքերից էր դա, բացի դրանից Ալեքս Մայքլիդիսի երկու գործերը, որոնք եւս դարձան բեսելերներ, Լրակյաց Հիվանդը եւ Կույսերը։ Պետք է ասել, որ համավարակը նաեւ թելադրում էր, թե ինչ գրքեր կարելի է հրատարակել եւ ինչ պահանջարկ կա։ Օրինակ հենց այդ օրերին մենք հրատարակեցինք, սկսեցինք թարգմանությունը եւ երբ հնարավորություն եղավ, հրատարակեցինք համավարակ գիրքը։ Բացի դրանից համավարակի օրերին նաև ընթերցանությունը, գրքերի վաճառքը կարելի ասել չի նվազե, որովհետև մարդիկ սկսեցին շատ կարդալ ու շատ գրքեր դարձան նաև բեսելերներ, օրինակներից մեկը օրինակ Միշել Օբամայի Իմ պատմությունը, Becoming գիրքը, այդ օրերին երբ որ հրատարակվեց, այն միանգամից 3 օրվա ընթացքում սպառվեց։ 2021 թվականը նաև ինչով էր մեզ համար կարևոր, որ առաջին անգամ Նյումեգը անցկացրեց ամառային փառատոն եւ արդեն ընթացքում նաեւ կարող ենք խոսել, թե ինչ է սպասվում 2022 թվականին։ Այսինքն տարին ձեզ համար վերականգնման տարի է, թե ոչ միայն վերականգնման, այլև նոր ծրագրեր սկսելու տարի է, բացի նրանից կային բազմաթիվ պայմանագրեր, որոնք պետք է թարմացվեին, թե հրատարակիչների, թե խմբագիրների, կարելի ասել ոչ միայն մենք սա ոնց որ նոր շնչով սկսելու, այլև շարունակելու տարի էր նախագծերը։ Բուկինիստ ընկերությունը առաջին հերթին, քանի որ գրավաճառ կազմակերպություն է եւ որպես հրատարակչություն զիջում է ավելի մեծ հրատարակչությունների, ինչպիսին են Անտարեսը, Զանգակը, Edit Print-ը, փորձեմ ընդհանուր գնահատական տալ, թե որպես հրատարակչություն եւ թե որպես գրախանութների ցանց։ Զամանալի բան պետք է ասեմ, 2021-ը ռեկորդային տարի էր մեզ համար։ Եվ հրատարակչության գծով, եւ վաճառքների գծով։ Հետ COVID-յան եւ հետ պատերազմյան այդ դաժան տարվանից հետո անհավանական թվեր գրանցեցինք, որոնք ավելի բարձր էին, քան օրինակ 2019-ին։ Ինչը շատ ուրախալի է մեր գնահատականով,
դա նշանակում է, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ճիշտ ուղու վրա է, գիրք է առնում, գիրք է գնում, գիտելիք է ուզում ստանալ, ուզում է ուժեղանալ, ինչը մեզ շատ անհրաժեշտ է այս պահին։ Այդքան է։ Եթե խոսենք 2021 թվականի մասին, ապա նախ պետք է հաշվի առնենք այն փաստը, որ թե COVID-ի ժամանակաշրջանը, թե պատերազմը հանգեցրեցին նրան, որ մարդիկ սկսեցին ավելի շատ գիրք կարդալ, եւ մասնավորապես COVID-յան ժամանակաշրջանը մարդիկ նստած էին տանը, չգիտեին ինչ անել եւ սկսում էին կարդալ, ինչը շատ ոգևորող էր եւ ուրախացնող էր, եւ մասնավորապես այն փաստը, որ պետք է առանձնացնեմ, որ պատերազմից հետո ավելի հայրենասիրական գրքեր սկսեցին ընթերցել պատմավեպերի վաճառքը աճեց այս առումով։ 2021 թվականի ընթացքում Անտարես հրատարակչությունը հրատարակել է 128 գիրք տարբեր, այսպես ասած, կատեգորիաներում, թե գեղարվեստական, թե մանկական, թարգմանական, non-fiction գրքեր։ 2021-ի ընթացքում մասնավորապես մեծ շեշտ է դրվել հայ հեղինակների ստեղծագործությունների հրատարակման, ինչպես գիտենք, մենք ունենք 21-ի մատենաշար, եւ պետք է ասեմ, որ հայ հեղինակների ստեղծագործությունների վաճառքը չի զիջում բոլորովին բեսելեր կամ գեղարվեստական գրքերի վաճառքին արտասահմանցի հեղինակների, ինչը շատ ուրախալի է։ Կարող եմ անուններ նշել, որ մասնավորապես վաճառքի թվերով Հովիկ Աֆյանը, Հուսիկ Արան, Արտավազդ Եղիազարյանը, Վիշապաքարի Գաղտնիքը, որը մանկական ֆենտեզի ժանր, մանկապատանեկան ֆենտեզի ժանրում հետաքրքիր գիրք է, ինչը շատ ուրախալի է եւ ոգեվոր է, եւ այս հանգամանքը հաշվի առնելով նաեւ նշեմ, որ Անտարես հրատարակչությունը առաջին գրական գործակալության հետ համագործակցությամբ նաեւ խթանում է, որ հայ հեղինակները հրատարակվեն եւ թարգմանվեն արտասահմանյան մի շարք երկրներում։ Միայն 2022-ի ընթացքում սպասվում է, որ 24 գիրք է լույս տեսնելու աշխարհի տարբեր երկրների մասշտաբով, ինչը բնականաբար 2021-ի երկարատև տքնաջան աշխատանքի արդյունքն է եւ շատ ուրախալի եւ ոգեվորիչ է։ Եթե խոսենք բեսելերների մասին, ապա պետք է ասենք, որ բնականաբար մի քանի սեգմենտավորում կա գրքեր, որոնք մշտապես են վաճառվում, դրանք են օրինակ, չգիտեմ, Ալքիմիկոսը, Ջոնաթան Լիվինգստոն Ջայը, Ծաղիկներ Էլջերնոնի համար ստեղծագործությունը, Սարոյանի գործերը, որ մշտապես բեսելերներ են, եւ միևնույն ժամանակ դրանց կողքին ի հայտ են գալիս գեղարվեստական թարգմանական ստեղծագործություններ 2021-ի ընթացքում, որոնք լույս են տեսել բոլոր մեր մատենաշարներով, թե օտարգիրով, թե Նոբելյան մրցանակակիրներով։ 2021-ի ընթացքում պետք է նաեւ ասեմ, որ Անտարես հրատարակչությունը սրեշտը դրել է հետաքրքիր եւ ինքնատիպ շնորհանդեսների անցկացման վրա, այսինքն մեզ համար միայն ինքնանպատակ չի եղել ուղղակի, որ հեղինակը գա ներկայացնի, այլև մենք փորձել ենք ինչ-որ հետաքրքիր ինքնատիպ, այսպես ասած, ֆիշկաներ գտնել, թե ինչպես կարող ենք այս կամ այն գիրքը հասցնել ընթերցողին։ Մասնավորապես պետք է նշեմ Թալեբի գրքերի ներկայացումը, որը ուղեկցվեց բարձրակարգ դասական երաժշտության ներկայացմամբ եւ դրա կողքին բարձրակարգ գրականություն, Թալեբի գրականություններ, օրինակ կարող եմ բերել Սթիվեն Հոքինգի գրքի Պլանետարիումում անցկացված շնորհանդեսի մասին, երբ որ ֆիլմ էին դիտում, երկնքին էին նայում եւ նաեւ ճանոթանում էին Հոքինգի տեսություններին, ինչի եւս հետաքրքիր, ինչպես նաեւ մարքեթինգային գրքերի ինքնատիպ շնորհանդեսները, որոնք ուղեկցում էին ստանդարտից դուրս եւ ոչ տիպիկ հրավիրատոմսերի կամ, չգիտեմ, տարբերանշաններով։ Այո, մենք փորձում ենք բոլոր հետաքրքիր մարքեթինգային հնարքները կիրառել, նաեւ եթե անդրադառնանք գրքի տոնին առնչող միջոցառումներին, պետք է ասել, որ հրատարակչական դաշտը այնքան է զարգացել, որ յուրաքանչյուր հրատարակչություն արդեն իր փառատոնն է անում, եւ օրինակ Անտարեսը ունի Անտարեսյան գրքատոն, որը ամեն տարի դեկտեմբերին ամանորից երկու շաբաթ առաջ է տեղի ունենում եւ աննախադեպ նաեւ վաճառքի ցուցանիշներ են այդ ժամանակաշրջանում տեղի ունենում, տեղի են ունենում գրքերի շնորհանդեսներ եւ նմանատիպ այլ միջոցառումներ։ Եթե համեմատում ենք 2021 թվականի վաճառքները 20 թվականի հետ, բնականաբար այդ անկումային, հա, վիճակից հետո կարելի ասել որոշակի գերազանցությամբ վաճառքի ցուցանիշները 19 թվականին մոտեցել են եւ մի բան էլ անցել են, բայց բնականաբար դա, ոնց որ գործընկերները նշեցին, ոչ միայն նորությունների շնորհիվ է լինում, այլ նաեւ գրքեր կան, որոնք մշտապես իրենք պահանջի մեջ են։
2021 թվականին այդ print հրատարակությունը 40 անուն նոր գիրք է հրատարակել, ու չհաշված ուսումնական գրքեր եւ այլն, հա, զուտ գեղարվեստական եւ non-fiction ժանրում 3 նոր մատենաշար է ներկայացրել, ինքնություն մատենաշար, որի կարիքը մենք բնականաբար հասկացանք, որ կա, որով լույս են տեսնում մեր մատենագիրների հիմնականում գրքերը, հա, Եղիշե, Կորյուն, Ագաթանգեղոս, արդեն Ղևոն Դալիշյան դուրս եկավ, յուրաքանչյուր գիրք ոնց որ թիրախային մեր ազգի կարևոր կետերին վերաբերող գրքեր են, ունեցանք նոր մատենաշար Արդի է, որը կոչվում, ժամանակակից, այսինքն ժամանակակից, բայց ոչ տարիքային սահմանափակմամբ, էլի հեղինակների գործերն ենք հրատարակում, հիմնականում այնպիսի հեղինակների, որոնք թեկուզ գրական դաշտում եղել են, բայց երբևէ գրքեր առանձին գրքով հանդես չեն եկել, եւ Սփյուռք մատենաշար ունեցանք, որով փորձեցինք են կարծրատիպը կոտրել, որ արևմտահայերեն գրող, հա, մեր հեղինակներին միշտ դիտարկել են, ասենք, արևմտյան Հայաստանում ապրողներին, բայց մենք ավելի լայնացրել ենք, հա, մինչև այսօր ողջ հեղինակների գործեր տպագրվելու են այդ շարքով, ու կարելի ասել բեսելերների առումով ամենամեծ իրարանցումը, այսպես ասած, առաջացրեց Վահան Թոթովենցի Երահատոր Բաքու վեպի վերահրատարակումը մեկ գրքով, առաջին եւ վերջին անգամ 1930-ականներին էր դա տպվել, պլաներում կար, բայց բնականաբար որոշակի առումով շտապեցրեց, հա, այդ իրավիճակը, ու չգիտեմ, թե անունը, թե այնտեղ որոշակի հղումները մարդկանց մեջ հետաքրքրություն առաջացրեցին, այն կարգի, որ մենք դեռ երկրորդ տպականակը չենք հասցրել, հա, տպագրել, հուսով ենք միջև գրքի տոնը պատրաստ կլինի, իսկ non-fiction ժանրի գրքերից մենք էլի թիրախային թարգմանաբար ներկայացված գրքեր են, օրինակ դեռահասների, ամենաարդյունավետ դեռահասների 7 սովորիտները, մենք դաշտ ուսումնասիրելով հասկացանք, որ մեր պատանիները որպես այդպիսին զուտ գեղարվեստական գրականություն են կարդում եւ ինչ-որ մոտիվացիայի կամ ինչ-որ իրենց հետագա ուղղվածությունը, հա, նպաստող, թե սովորութային առումով, թե բնավորության առումով, թե հասարակության մեջ, հա, իրենց տեղի դիրքի համար այդպիսի գրականություն չունենք, եւ ատոմային սովորությունները հրատարակեցինք տարվա վերջում արդեն, որը սպասված գիրք էր, այսինքն եւ գեղարվեստական գրականության առումով եւ non-fiction գրականության առումով մեր նպատակը մեկն է, ոչ միայն գիրք հրատարակել, այլ յուրաքանչյուր հրատարակված գրքի միջոցով փորձել մի դրական փոփոխություն բերել եւ անհատի եւ հասարակական կյանքում։ Շնորհակալություն շատ, եթե կանհետանանք նաեւ 2022-ին, մասամբ իհարկե խոսվեք, բայց ինչ նորություններ սպասենք այս տարի։ Զանգակ հրատարակչությունը իհարկե շարունակելու է թարգմանական, այդպես հարամաչելի գեղարվեստական գրականության հրատարակությունը, բայց ես ցանկանայի առանձնացնել մի մեր շարքերից մեկը, որ շատ սիրվել է, կոչվում է Ոչ մի շաբաթ առանց գրականության, մասնավորապես օրինակ նախորդ տարի մենք հրատարակեցինք Ոչ մի շաբաթ առանց սիրային բանաստեղծության ժողովածուն, որովհետև տեսանք, որ հասարակության մեջ սիրո շատ մեծ պակաս կա եւ այնտեղ սիրային պոեզիան ներկայացվեց, դրանից առաջ հրատարակել ենք Ոչ մի շաբաթ առանց Հրանտ Մաթևոսյանի, որը այս տարի վերահրատարակություն ունեցավ, որովհետև Հրանտ Մաթևոսյանի մեծ արձակագրի խոսքը շատ պահանջված է եւ պահանջված կլինի, միշտ կարծում եմ, այս տարի Չարենցյան է լինելու, քանի որ մեր մեծ բանաստեղծի 125-ամյակն է եւ շատ շուտով երևի 1-2 շաբաթից արդեն կտպվի Ոչ մի շաբաթ առանց Չարենցի ժողովածուն, որտեղ ներկայացնում ենք Հերիշե Չարենցի կյանքը, ստեղծագործությունը, եթե ցանոթ չեք այս ձևաչափին, կարող եմ կարճ ներկայացնել, որ սա ընտրանի օրագիր է կոչվում, որտեղ տարվա յուրաքանչյուր շաբաթին համապատասխան որևէ գեղարվեստական ստեղծագործություն է, այս դեպքում օրինակ Չարենցի դեպքում ստեղծագործություն, կից կենսագրական ինչ-որ փաստ, որոնք այդ տարի, ուրեմն այդ շաբաթին համապատասխան տեղի է ունեցել հեղինակի կյանքում, այս նաև կարևոր է, որ գրքում նշումների տեղեր կան, այսինքն ինքը ընտրանի եւ օրագիր է, նպատակ այն է, որ գրականությունը դարձնել մարդկանց
շաբաթվա օրվա մի մաս, այսինքն դու բլոկնոտի մեջ ինչ-որ նշումներ ես անում, ես զուգահեռ ընթերցում ես, թե այդ շաբաթ որևէ տարվա շրջանակում հեղինակը ինչ է ստեղծել, ինչ է գրել, կարծում եմ, որ չարենցասերների, թերցասերների համար սա մեծ այդպես նվեր կլինի, և թերևս փետրվարի 19-ին արդեն մարդիկ կարող են միմյանց այս գրքերը նվիրել, էլի որոշ բաների հարկ ունենք, թե հրատարակություններ, վերահրատարակություններ, կարծում եմ, հուսանք, որ տարին իսկապես խաղաղ կլինի և արգասաբեր։ Ինչպես իմ խոսքում քիչ առաջ նշեցի, 2021-ին մենք առաջին անգամ անցկացրեցինք մեր հրատարակության Նյումեգի Summer Fest-ը, որը 12 ժամ գրքի վերաբերյալ տարբեր գրքի շնորհանդեսներ էին, շատ հետաքրքիր հանդիպումներ տեղի ունեցան, և այդ ցույց տվեց այդ օրը, որ թե ընթերցասերների մոտ շատ մեծ է հետաքրքրությունը այս միջոցառման նկատմամբ, և ինչու՞ չէ, նույնիսկ կողքի անցորդները, ովքեր անցնում էին երազայկու կողքով, գալիս էին, մասնակից էին դառնում, և մինչև ուշ երեկոյան այդ միջոցառումը շարունակվեց, նույնիսկ նախատեսվածից ավելի երկար, և մենք փորձեցինք, երբ որ ստացվեց առաջին անգամ նաև այս տարի ամռանը կանցկացնենք միջոցառումը, և ընդգրկուն ավելի կլինի, ավելի մեծ ավելի կշատացնենք մեր միջոցառման ընթացքում տեղի ունեցող իրադարձությունները, և բացի դրանից պետք է ասեմ, որ այս պահին Նյումեգը շատ մեծ թափով պատրաստվում է մի կարևոր իրադարձությամբ, փետրվարի 19-ին գիրք նվիրելու օրը տեղի կունենա շատ մեծ միջոցառում, մոտավորապես 7 գրքի շնորհանդես է նախատեսվում, բազմաթիվ գրողների ներկայություն, ինչպես տարբեր երկրների, ովքեր որ հեղինակել են այդ գրքերը, և մենք լինելով 4 տարվա հրատարակչություն, պարբերաբար փորձում ենք ոչ միայն գրքեր հրատարակել, այլև այդ գրքի նկատմամբ սերը փոքրուց մարդկան երեխաների մեջ էլ ներարկել այդ սերը, և դրա համար մեր փառատոների ընթացքում մենք փորձում ենք նաև այդ անկյունը ստեղծել փոքրերի համար, մինչև կունենանք արդեն գրքեր փոքրերի համար։ Այս պահին այսքանը, և նաև նախատեսում ենք, որ հրատարակել ավելի շատ գիրք, քան 2021 թվականին։ Ուրեմն, թվերին չեմ տիրապետում այս պահին, հրատարակչական առումով, ուրեմն, երկու նոր գիրք է սպասվում, ամենամոտակա։ Մեկը դա Ռոբին Շարմայի վերջին գիրքն է, որը կարծեմ նույնիսկ անգլերեն դեռ չկա, ընթացքում է։ Մյուսը Տիեզերք Հանրագիտարանն է մանկական, վերահրատարակվում է, հինի տպականակը սպարվեց, դա վերափոխված, վերամշակված հրատարակություն է լինելու, ավելի շատ հոդվածներով և ավելի ծավալուն։ Գրախանութների տեսանկյունից պատրաստվում ենք շարունակել մեր գործը։ Բացելու ենք նոր գրախանութներ, առավելապես մարզերում, ես չնշեցի անցած տարվա մեր ձեռքբերումներից էր Դիլիջանում և Սևանում մասնաճյուղերի բացումը, ինչպես նաև ֆրանչայզի պայմանագրով ունենք նաև այլ մարզերում, օրինակ Մասիսում, օրինակ Արմավիրում, փորձում ենք ծավալվել և ինչքան հնարավոր մեծացնել գրքի տարածումը այս միջոցով։ Անտարես հրատարակչության գրքերը այնքան շատ են, որ կդժվարանամ ամբողջական ցուցակը ներկայացնել հենց այս պահին, բայց կարևորներից պետք է ասեմ, որ օրինակ Դովլաթվի գրեթե բոլոր հայտնի գործերը առանձին գրքերով ներկայացվելու են, արդեն ճանապարհին են, այսպես ասած։ Սերվանտեսի Դոն Կիխոտն է ներկայացվելու նոր թարգմանությամբ, նոր վեբ Խավիեր Մարիասից, Շեքսպիրի շարքն ենք շարունակելու, ինչպես գիտեք, մենք Շեքսպիրյան ծավալուն շարք ունենք, Ջոն Արքան է տպագրվելու, Ռիչարդ Բրենսոնի Երբ կորցրի կուսությունս այս տարվա հայտնի գրքերից է լինելու, ինչպես նաև ավարտին ենք հասցնելու Գուրգեն Մահարու 17 հատորյակը, առանձին գրքով լույս է տեսնելու Մահարու ծաղկած փշալարերը, Չարենցի գիրք ճանապարհին, էլի առանձին գրքով, և բազում նոր թարգմանություններ են ամբողջ տարվա ընթացքում սպասում, այնպես որ ընթերցողին ինքնատիպ գրքերի հրավառություն է լինելու, թե գեղարվեստական, թե մանկական, թե նոնֆիքշն, և թե հայ հեղինակների բնականաբար համատեքստում։ Գաղտնիքների բացման կետնա, չէ։ Դետեկտիվի սիրահարներին միանգամից ուրախացնենք, այս տարվա ընթացքում Ագաթա Քրիստից մոտավորապես, ասեմ, վերջնական թիվը չասեմ, 15-ից ավել նոր գիրք ենք ունենալու, մոտ օրերս Ռեմարկի սիրահարներին են անակնկալ սպասվում,
հայերեն դեռևս, այսինքն երբևէ չթարգմանված վերադարձ գործն է, վեբն է պատրաստ լինելու միջև փետրվարի 19-ը եւ եւս մեկ գիրք հուսով ենք հասցնենք այս տարի ներկայացնել Ռեմարկից։ Ու մնացած նախագծերը, ոնց այդ մատենաշարերը, որ ասեցի, շարունակական բնույթ են կրելու նոր գործերով եւ նորից հուսանք միջև փետրվարի 19-ը կհասցնենք ընթերցողներին հանձնել ՊԻ-ի կյանքը, Մարտելի, Յան Մարտելի գրած, երևի շատերը ծանոթ են այդ ստեղծագործությանը ավելի շատ ֆիլմի միջոցով։ Մնացածն է հնդացս։ Շնորհակալ եմ շատ ձեր գործերի հաջողություն։ Հաստատ եմ մեկ հատ բոլորին, եթե կարող եք ցանկանում եք պատասխան, հրաշալի հանուր պատկեր ներկայացրեցիք եւ դրան հրատարակության զարգացման եւ շատ լավ ձեռքերի որը ցանկ եմ դպագրման հրատարակության փառատոնը եւ այլն։ Ինչպես է բացատրում այդքան շատ ձեռքերի վաճառքը անկեղծորեն, ինչ պատահեց մինչև այդ, այսինքն մինչև մի քանի տարի առաջ դուք հրատարակիչները դուքան էլ ոչ էիք չէ գրքերի վաճառքից, հանկարծ վերջի 2-3 տարի իրոք գիտեմ, որ շատ ուղղուն վաճառք կա, ինչն է փոխվում մեր հարցության դիտակցության մեջ, մեր հասարակության կյանքում, դա ի վերջո մարդուց է, չէ՞, եւ պետք է նաեւ ասել, որ գրքերը այդքան էլ շատ չէ ի վերջո, բայց մարդիկ շատ են ասում։ Եթե ցանկություն ունեք, իհարկե արդյունքները նկատել են վերջին մի քանի տարվա ընթացքում, բայց այս պրոցեսները սկսել են ավելի վաղ, հետո 2012 թվականին, երբ գրքի համաշխարհային մայրաքաղաք Երևանը հռչակվեց եւ նաեւ հրատարակչությունները ավելացան, պետությունը որոշակի օժանդակություններ ցույց տալիս հրատարակչություններին, այսօր հրատարակչություններին այդպես ֆինանսապես կարծես չի օգնում, հենց ստեղծագործողներին է օգնում, թարգմանիչներին է, այսինքն որոշակի դրամաշնորներ հատկացնում, այս բոլորը նպաստեցին, որպեսզի գրքի մասին հասարակությունը սկսի խոսել ուղղակի, տեղյակ լինի եւ զգա գրքի կարեւորությունը։ Covid-ը որոշակի անդրադարձ իհարկե ունեցավ, մարդիկ տանը փակված ցեին եւ հնարավորություն առաջացավ ընթերցելու, բայց գրքին նշեցի արդեն այս հոգեվոր, բարոյական, անանցանելի այսպես արժեքների կարիքը զգացվեց, իսկ արդեն պատերազմը ցույց տվեց, որ մեր հասարակությունը շատ կարիք ունի զարգացման, ինքնակրթության, թեկուս կրթության թարապես եւ մեծ աշխարհի հետ շփումների, իր իրականությունը ավելի ստապ գնահատելու, իր մշակույթը ավելի լավ ճանաչելու եւ այս առումով իհարկե մղվեց մարդը դեպի գիրքը եւ հրատարակիչներն էլ տեսանք, որ որոշակիորեն արձագանքեցին, ներկայացրեցին համապատասխան գրքեր, թե մշակույթը ներկայացնող, թե պատմություն ներկայացնող, թե աշխարհի այդպես մեծ տեղաշարժերի արձագանք գեղարվեստական հատկապես գրքեր ներկայացնող, որպեսզի մենք էլ հասկանանք, որ մենք կտրված չենք, միայնակ չենք եւ մեր մշակույթը ճանաչելով, մեր ինքնությունը լավ ճանաչելով, ընդհանրապես մարդուն եւ աշխարհը ճանաչելով կարող ենք հաղթահարել այս վիճակը առաջ գնալ։ Տպավորություն կարող է ստեղծվել, որ դա մի պատճառ կարող է լինել կամ երկու պատճառ, թե ինչի են սկսել շատ գիրք գնել։ Ինձ թվում է դա մի քանի պատճառի արդյունք է սկսած, դրանից երբ որ նույն Armen Press-ի օրինակով փորձում է ամեն շաբաթ ներկայացնել բեսսելերները։ Մյուս պատճառ կարող է լինել, երբ որ նույն հրատարակչությունները սկսել են նաև արդեն պուլսը զգալ, հա, ընթերցողը ինչի կարիք ունի։ Մենք մեզ մոտ առաջ գրախանութներում սովորաբար կամ դասական գրքեր էին, կամ էլ հին հրատարակությունների հրատարակություններ էին։ Հիմա կարելի ասել ոչ միայն կազմերն են հետաքրքիր, որոնք գրավում են մարդկանց, այլև նաև շատ է, ինչու՞ ոչ, նաև գուցե օգներ է այդ ամեն ինչին սոցիալական կայքերը, երբ որ դու այդ ամեն ինչը տարածում ես, դա հասնում է քո ընթերցողին կամ այն ընթերցողին, որը պոտենցիալ ընթերցող է։ Բացի դրանից, չենք կարող օրինակ ասել, որ այս տարիքային խումբն է։ Ես Նյումեգի օրինակով կարող եմ ասել, որ տարիքային խումբ մենք չունենք։ Մեր ընթերցողները սկսած 9 տարեկանից երեխաներն են, որոնք հետաքրքրված են սպորտային գրական ու սպորտային, հա, աշխարհի ներկայացնող մարդկանց վերաբերյալ կենսագրությունների հուշագրությունների եւ վերջացած գիտնականներ,
մեծ մարդիկ, փիլիսոփաներ չկա տարիքային սահմանափակում, այսինքն գիրքն է թելադրում, թե ով է իր գնորդը, եւ սակայն մի տարբերությամբ, եթե դու ներկայացնես այնպիսի գիրք եւ ճիշտ ես հասցնում քո ընթերցողին, կարող է նաեւ տարիքային բաները, սեգմենտները փոխվի դեպի այլ գրքի։ Ինձ թվում է, օրինակ, շատ պարզ, դուք էլ նկատեցիք, որ գիրքը այդքան էլ էժան չէ, ինչու են այդքան շատ գնել։ Ինձ թվում է, որ ընդհանուր թանկացումների հետ կապված, որ ամեն դեպքում գիրքը դեռևս հասանելի է, հասանելի նվեր է, հասանելի է նաև, ինչու ոչ, երբ որ տարիների մի քանի սերունդ, երբ որ հասկացա, որ ինչու գիրք կարդամ, եթե կա համակարգիչը, օրերից մի օր հասկացան, որ չէ, համակարգիչը դա այն սինթետիկ ցանկություններն են, այն կարճաժամկետ ցանկություններն են, որ կարող են շատ կարճ ժամանակ հետո բավարարվեն մեր նոր սերունդի կողմից։ Հիմա նույն իմ տղայի դասարանի օրինակով, առաջի դասարանի վերջից արդեն սկսել են ընթերցել, այդ ժամանակ իմ մոտ ես սկսեցի հիշել, օրինակ, մեր սերունդը 4-րդ դասարանում էր այդ գրքերը կարդում, իրենք առաջին 2-րդ դասարանից սկսել են կարդալ։ Նաև կարելի ասել, որ գուցե հենց մանկավարժներն են հասկացել, որ հենց այդ ընթերցանությունը լավագույն միջոցն է դաստիարակման։ Իմ կարծիքով պետք է շատ այդքան չմտածենք, որ այս նոր սերունդը չի հասկանում գրքի իմաստը, եւ բացելով newmec.am կայքը կարող ենք նկատել, որ 60 անուն գրքերից երևի 40-ը սպառված է եւ սպասում է վերահրատարակման։ Դա խոսում է այն մասին, որ գիրք գնում են, գիրք ընթերցում են եւ գիրք նվիրում են։ Հազար, 500-ից 1000, եւ կան գրքեր, որոնք մի քանի վերահրատարակում են անցել։ Դա Շարլ Ազնավուրի գրքերն են, շատ են։ Ուրեմն պրոցեսը, գրքի բում անունը դնենք Հայաստանում, պրոցեսը սկսել է շատ վաղուց, 20 տարի առաջ։ Ուրեմն հրատարակչությունները եւ գրավաճառ կազմակերպությունները կատարեցին ներդրումներ, կյանք ներդրեցին, գումարներ ներդրեցին եւ կամաց-կամաց շուկա ձևավորվեց։ Ինչ է արդյունքում, ինչ որ կետից հետո, ինչ որ գծից հետո սկսվեց պահանջարկը մեծանալ եւ համապատասխան արձագանք եղավ հրատարակչությունների եւ գրավաճառների կողմից, ապահովեցին համապատասխան տեսականիով, սկսեցին վերահրատարակել, սկսեցին թարգմանել, իհայտ եկան իհարկե նոր տեղական գրողներ այդ ամեն ինչի ֆոնի վրա եւ կայացավ, կարելի ասել, որ հիմա բավականին այո, այո, շատ երկար տարիների։ Եկեք եզակացություններ չանենք դեռ, ես հույս ունեմ, որ սա վերջը չի եւ պետք է ավելի շատ աշխատել, պետք է ավելի աճեցնել ոլորտը, որովհետեւ ինչպես նշեցի, գիտելիքը շատ կարևոր հանգամանք է, շատ կարևոր եւ պահանջված բան է մեր ազգի համար, որպեսզի մենք, ես հիմա չեմ գնահատում, որ շատ մեծ մասը դարձել է ընթերցող, ոչ, շատ փոքր մասն է մտնում գրախանութ, գիրք գնում, պետք է աշխատել, որ շատ, որ մեծամասնությունը դառնա ընթերցող եւ իսկական բումը այդ ժամանակ կգրանցվի։ Նու համեմատած 10 տարի առաջվա փոքր չեն հիմիկվա տիրաժները, օրինակ 3000 տիրաժը կարելի ասել նորմալ քանակ է դառնում արդեն, այո։ Գրքեր կան 5000-ով են կանում, գրքեր կան, օրինակ Ռոբին Շարմայի վանականը, որը վաճառեց իր Ferrari-ին, գիրքը առաջին տիրաժը 5000 օրինակ էր, սպա մի տարուց պակաս ժամկետում սպառվեց, հիմա երկրորդը սպառվեց, երրորդն ենք արդեն անում։ Տեղական հեղինակներից Աշոտ Աղաբաբյանի գրքերը բազմաթիվ անգամ վերահրատարակվել են, Մարկ Արենի, օրինակ, Վարի Վարդերը, այնտեղ որտեղ ծաղկում են Վարի Վարդերը, երևի մոտ է արդեն 10000-ի, մոտ է։ Սուլա Միթա Վեբկար, գիշեք Հովիկ Չարխչյանի, եթե չեմ սխալվում, 10-12000 մինչև հրատարակվեց։ Մի քանի վերահրատարակությունով, այո, մի անգամից 10000 տիրաժ Հայաստանում դեռ ցավոք սրտի իրատեսական չէ, եթե դա դասագիրք չէ, օրինակ, այո, բայց վերահրատարակությունները հաշվի առած կան գրքեր, որոնք հազարից շատ են։ Կարծում եմ, որ դեռ ոչ, բայց մենք աշխատում ենք արդյունքով։
Եթե նախկինում, եթե համեմատենք 10-15 տարի առաջ, այսինքն ցանկացած ճաշակի հիմա գրականություն կա, նախկինում միգուցե չգիտեմ, non-fiction գրականությունը ավելի քիչ էր թարգմանվում, ավելի քիչ գրքեր հայերեն տարբերակով կարող էինք գտնել գրախանութներում եւ միայն ռուսերեն կամ անգլերեն տարբերակով էին իրենք հասանելի, ապա այսօր ցանկացած տարիքի անձի համար եւ ցանկացած ճաշակի մտավոր կարողություններ ունեցող անձի համար առկային գրքեր, անտարեսի օրինակը բերեմ, մենք 0-ից չէ 100 տարեկան մարդկանց համար գրքեր ունենք, այսինքն նույնիսկ երեխան, երբ որ ծնվում է, մենք ճղճղան գրքեր են դրանք կոչվում, այսպես ձեռքով ինքը շոշափում է եւ արդեն ծնված օրվանից, նույնիսկ կոպիտ ասած չծնված օրվանից ինքը ծանոթանում է գրքին, թե ինչ է գիրքը իրենից ներկայացնում, այդպիսով փորձում ենք նաեւ ծածկել այդ տարբեր սեգմենտները։ Դե երբ տեսեք, բնականաբար գրքի հանրահռչակման, հա, այսպես ասած, այսքա առաջինը, առաջի գործոնը, որ ընթերցում են գրքի հանրահռչակումն է նախ, որը մի ամբողջական շղթա է, որը սկսվում է հրատարակչությունից մինչև այսպիսի միջոցառումները։ Երբ որ այդ օղակներից մեկը լավ չի աշխատում, բնականաբար այն արդյունքները, որ ցանկանում ենք ունենալ, ինչ որ չափով նվազում են, բայց մի շատ երկու շատ կարևոր կետեր կան։ Մենք որպես հրատարակություն, հա, կամ գրախանութները ասում են գիրքը վաճառվեց, բայց գիրքը վաճառվելը եւ գիրքը ընթերցելը տարբեր բաներ են։ Կարող է գրախանութից ենթադրենք, ընդհանրապես չվաճառվի, բայց երբ որ գրադարանները այնպիսի վիճակում լինեն, որ ենթադրենք գոնե այն գրքերից, որոնց պահանջարկը մեծ է, 10-15 օրինակով իզորու լինեն առնեն, ես ձեզ հավատացնում եմ ընթերցողների քանակը ավելի կշատանա, որովհետև ընթերցանության հանդեպ սեր առաջին հերթին ունեն, ու բարձր դասարաններից սկսած միջև ուսանողները, երբ որ նայեք, ասենք 40-50 տարեկանից բարձր մարդիկ շատ քիչ են ավելի տոկոսայինով կարդում, բայց գնողունակ են նրանք էլ, կամ իրենք ժամանակին ինչ որ գրքեր կարդացել են, նրանց արդեն նորություններ են, հա, պետք, կամ տարբեր ոչ միայն գեղարվեստական գրքեր են պետք։ Դրա համար կարծում եմ առաջնահերթ պետք է պետական մակարդակով մոտեցում ցույց տրվի, որ գրադարանները համալրվեն նորմալ նոր գրքերով, որովհետև կոնկրետ անձամբ ասեմ, իմ այցելությունները մի քանի մեծ գրադարանները հանած, որ ֆինանսապես որոշակի առումով բարելավված են, սկսած գյուղերի գրադարաններից, դպրոցների գրադարանները կամ մարզային կամ այդպես համայնքային գրադարան, մտնում ես ողբալի վիճակի։ Ընթերցողը գնում է 1-2-3 գնաց իր ուզած գիրքը չկարողացավ ձեռք բերել, կարող է երրորդ անգամ այդ գրադարան չգնա։ Դա օգուտ կլինի եւ հրատարակչություններին եւ ընթերցողներին։ Երկրորդ կարևոր կետը, կամած կոտրվում է այն կարծրատիպը, որ կարդալը ամոթ էր, որովհետեւ ես երբ որ հիշում եմ իմ դպրոցական տարիները, հա, այդ 90-ականները, հետո դրանից հետո այդ շրջանը, որ գալիս էր, կարդացողներին մի տեսակ էին այն, իսկ հիմա կամած մեծանում է այն շրջանակը, երբ որ դու կարդացած մարդ չլինես, մի քիչ ուրիշ ձև են նայելու, բայց դրան զուգար կարդալը հաճույքը, որ այդ հաճույքը ապահովում է ոչ միայն, ոնց որ շեշտեցիք, հա, ոչ միայն բովանդակային առումով, այլ գիրքը որպես պրոդուկտ, հա, այսինքն այդ հրատարակման ընթացքը սկսած թղթի որակից մինչև դիզայնը, որ ներկայացվում է, ինքը գրավիչ պետք է լինի ընթերցողի համար, որ ցանկանա այդ գիրքը ունենա։ Տոկոսային առումով ցավոք սրտի այն չի, ինչ կուզենայինք լիներ, բայց հրատարակիչները ամեն դեպքում, գրախանութները ամեն ինչ անում են, որ ավելի լայն մասաներ ընդգրկվեն, որովհետև երբ որ նայում ես այն հիմնական մասան ընթերցողների, որ կար, իրանց վրա ամեն տարի շատ քիչ տոկոս ավելանում։ Հա, մեկ է մի բան, թեպետ շեշտվեց, ինչու շատացավ գրքի վաճառքը հայերեն լեզվով հրատարակող գրքերի,
որովհետև ոնց ուզում եք նայեք, ժամանակին, երբ որ գրախանութ ենք մտնում, գրքերի մեծ մասը հիմնականում գեղարվեստական գրականության մասին եմ ասում ու ավելի թարմ նոր գրքերի ռուսերեն լեզվով էին։ Իսկ երբ որ նայենք ռուսերենը այս նոր սերնդի մոտ ավելի շատ հետ է գնացել եւ ավելի հասանելի է դարձել նորույթները սեփական լեզվով իմանալ, այսինքն այն ժամանակ ինչ որ ընթերցելու համար ինչ որ մի մակարդակ պետք է ունենայիր, հա, որ կարողանայիր, իսկ հիմա շնորհակալություն շատ, շատ հետաքրքիր ներկայացրեցիք ձեր գործերին հաջողություն, կարծում տարին էլ ավելի բնավոր պետք է լինի, քան 2020-ին։ Շնորհակալություն։